95 հիմնադրվել է գյուղը, դենց են ժամանակվաղ, նիս միջև իմա լավ աշխուշ զարգանումա, մանավան դես վերջի տարիներին լավ թապատվել գյուղը։ Գողթանիկում հատկապես վերջին տարիներին ունեցած ձեռքբերումները գյուղի բնակիչները պայմանավորում են ճիշտ ընտրությամբ։ 4 տարի առաջ համայնքի ղեկավարի ընտրության ժամանակ իրենց քվեն տվել են երիտասարդ տեխնացուի, ակտիվ աշխատասերու հետևողական, այնպես որ բնակչությունը գոհ է իր ընտրությունից։ Այս 4 տարվա մեջ են ամեն տարի միշտ ակտիվ անցել է։ Թե միջոցառումներ, թե փորձելա որ միշտ ինչ որ բնակչի ամեն ձևով ինչով կարանա որ օգնի։ Գողթանիկում առաջընթացը տարբեր բնագավառներում է՝ գյուղատնտեսության մեջ, բնակչության սոցիալական խնդիրների լուծման կամ թե գյուղում տարաբնույթ միջոցառումների կազմակերպման առումով։ Բնակավայրի զարգացման գլխավոր շարժիչ ուժը երիտասարդներն են։ Քաշաթաղի շրջանում գողթանիկն իր երիտասարդ բնակիչների թվով առանձնանում է, հետևաբար գյուղում տիրող աշխուժությունն էլ անպակաս է, իսկ տեղացիների համախմբվածության առումով երևի շատերը կնախանձեին։ Նախորդ տարի իրականացրած աշխատանքներից այստեղ հպարտությամբ նշում են գյուղին հարուստ տարածքում այգու հիմնադրումը, գործին կցվել էր ամբողջ համայնքը։ Գետի ափին այդ ծառատունքն ամը 500 հատ ընկուզի ծառեր են տնկվել։ Բնակչության մասնակցությամբ թթի ծառեր են տնկվել ահագին։ Այգու ապագայի հետ կապված գյուղացիները մեծ հույսեր ունեն, ասում են այդ պտղատու ծառատեսակների ստացածը նախ կիրացնեն, իսկ եկամուտը կմցեն համայնքային բյուջե բնակավայրի խնդիրների լուծման ու բարգավաճման համար, իսկ մինչ այդ 2016-ին համայնքի բյուջեի հաշվին արդեն զգալի աշխատանք են իրականացրել բնակավայրում, գողթանիկում լուծվել է գիշերային լուսավորման հարցը։ Շինանյութերի տրամադրման առումով գյուղի համար անցած տարի նույնպես բարեհաջող էր, արդյունքում բնակիչների մի մասն արդեն հասցրել են բարեկարգել տանտանիքները։ 10 ընտանիքի կարծեմ առայժմ տվել են, մնացածը ցուցակի մեջ են, որ պիտի տան, պարծա-պարծա են գալ։ Ինչ շինանյութեր են դրանք։ Թիթեղ, այն բալկա, ստրապիլ, այդ ձև, որ մարդիկ կարանան իրանց տները վերան, ինչ առաջանրաժության բաներ, հա, որ կարանան վերանորոգեն, սարքեն իրանց տները, ցեմենտներ են հագին հատկացվել։ Ինչպես բնորոշ է Քաշաթաղի շրջանի հյուսիսային թևի բնակավայրերից շատերին, այստեղ նույնպես ջրամատակարարման հարցը մնում է դեռ չլուծված խնդիրների շարքում։ Գյուղի համար դա օրախ խնդիր է, որի լուծման ուղղությամբ համայնքը փորձել է տարբերակներ գտնել, բայց ապարդյուն բնակիչների միակ հույսը պետության միջամտությունն է, որն արդեն ակնկալում են ընթացիկ տարում։ Ժողովակների բացակայություն, այդ աղբյուրները մի քիչ հեռու են, մի քիչ ծախսը շատ է, մի քիչ անթանուր գյուղում մի երևի 3-4 ընտանիք ունի ջուր, մնացածը օգտվում են այդ ընտանիքների ջրերից։ Գողթանիկում բնակիչների կյանքի բարելավման ուղղությամբ շատ ծրագրեր են իրականացվել, նաև ծրագրեր կան, որոնք դեռ ընթացքի մեջ են, այստեղ վստահ են գյուղի և շրջանի ղեկավարության հետևողական աշխատանքի արդյունքում դեռ մեծ հաջողությունների կհասնեն։ Թորներով շրջապատված տիկին փունջիկը համոզված է, 2017-ն առաջընթացի տարի է լինելու գողթանիկի համար, չէ՞ որ շատ բան նաև իրենց գյուղացիների աշխատասիրությունից ու նպատակասլացությունից է կախված։ Շատ լավ երիտասարդներ ունենք, ակտիվ, ամուսնացել են, ստեղ են ապրում, գյուղում կես են, 16-ին ծնունդ ունեցել, բայց 15-ին 6-7 ծնունդ են ունեցել։ Դա նորմալ է գյուղի համար։ Հա, բայց սա ջահել ընտանիքներն են։ Անցած տարի գյուղում ճիշտ է նորածնի ճիշտ չլսվեց, բայց փոխարենը զուռնադահոլի նվակ լսվեց, այնպես որ ընթացիկ տարին այստեղ կնշանավորվի նաև ծնունդների թվի աճով։ Գենադի Երեմյան, Հայկ Բաբայան, օր